Ես վստահ եմ, որ Բաքվի բանտերում մենք այդ 23 գերին չունենք, ինչպես Ալիևն է ասում։ Մենք այնտեղ տղաներ ունենք։ Միայն 80 հաստատված տեսանյութ կա, որ մեր տղաները գերեվարվել են թուրք ասկյարների կողմից։ Կան ծնողներ կան, որոնք ունեն իրենց ձեռքի տակ այդ տեսանյութերը, մարդու իրավունքի եվրոպական դատարանում են։ Ինչ եղան այդ տղաները, հոդս ցնդեցին, ինչ եղան, որևէ մեկը, դրանք մարդ են, չէ, կյանք են, դրանք ընտանիքի ապրելու իմաստն են, ինչ եղան այդ 80 տղաները, չէ, բոլորի տեսանյութերը կա, եվրոպական դատարանում են, հո զիջելով, դա էլ հո հող չի զիջես, դա էլ հո Արցախ չի ասես, գիտես, տված էր, դա, դրանք կյանքեր են, ուր են այդ տղաները, բա ԱԱԾ պետը գնացել էր Բաքու, որևէ մեկը ես չեմ լսել, կա հրապարակում, ինչ է քննարկվել Բաքվում գտնվող մեր գերիների մասով։ ԱԱԾ պետը չէր կարող գնալ այնտեղ խաշ ուտեր հետ գար։ Եթե գնացել էր, պիտի գնար կարևոր հարցեր քննարկելու։